Գյուղնախարարությունն ակտիվորեն աշխատում է հանրապետության ոռոգման համակարգի արդիականացման ուղղությամբ, փորձում կոտրել հողի մշակման եւ ոռոգման ավանդական եղանակի մասին ունեցած կարծրատիպը, գյուղոլորտում ներդնել ժամանակակից տեխնոլոգիաներ։ Գյուղնախարարը ոռոգման համակարգի բարելավումն արդարացիորեն համարում է ոլորտի զարգացման նախապայման։ Այստեղ ներդրված է աշխարհում ամենահայտնի եւ ամենալավագույն կազմակերպություններից մեկի արտադրանքը եւ նրանք ուրեմն նաեւ կարողացան մեզ օգնել եւ հաջողությամբ իրականացրեցինք այս ծրագիրը։ Սա իհարկե առաջինը չի, բայց խոշորներից մեկն է։ Աղաջանյան եղբայրները այգի ժամանակաշրջանի վարչակազմերի ղեկավարները վարչապետ Արայիկ Հարությունյանի ուղեկցությամբ ծանոթանում են ոռոգման կաթիլային համակարգի հնարավորություններին։ Այգեգործությամբ Աղաջանյան եղբայրներն արդեն 7-րդ տարին են զբաղվում։ 60 հեկտարից 55-ն այստեղ նռենի է։ 10 հեկտարից եք սկսել։ Հետո ընդհանուր կամաց ավելացրել եք, մոտ հասցրել եք 60-65 հեկտար, որոնցից 5 հեկտարը խարը, դա նուշա, գելասի, սեկևիլի, ընդհանուր առմամբ Արցախ աշխարհում ինչը դառնում է, ինչը հնարավորացած, համարյա մեր այգում կա։ Սարմեն Աղաջանյանը կաթիլային ոռոգման համակարգը համարում է անփոխարինելի, ասում է դրա առավելությունները շատ են։ Նախ այն գործարկում է մի քանի անգամ ավելի քիչ աշխատուժով, հասցեական է կատարվում ինչպես ոռոգումը, այնպես էլ պարարտացումը, ջրի կորուստներ բացարձակապես չեն ունենում։ Կարելի է երկու օրում 60 հեկտարը ջրել ու շատ որակով, քիչ ջրով ու նույն պտղատուծառին ինչքան պահանջում է նույն քանակ ջուր տալ։ Զարգացում ապրող երկրները վաղուց անցում են կատարել ոռոգման կաթիլային համակարգին։ Ճիշտ է, ծախսատար է, սակայն արդյունավետությունն ապացուցված է եւ շուտով արցախցի օգտագործողները դրանում կհամոզվեն, ընդգծում են գյուղոլորտի պատասխանատուները։ Կաթիլային համակարգը միանգամից մի քանի կարևորագույն խնդիր է լուծում։ Կաթիլային համակարգը բարձրացնում է արտադրողականությունը այգու, պակասացնում է ծախսերը ընթացիկ այգին պահելու համար եւ վերջը ապահովում է եկամուտ մի քանի անգամ շատ քան առանց կաթիլային համակարգի։ Կաթիլային համակարգ տեղադրելով մեր այգին արդեն դառնում է գործարան։ Ջրախնայողական այս համակարգը հնարավորություն է տալիս այգու ոռոգումը, սնուցումը, հիվանդությունների եւ վնասատուների դեմ միջոցառումները կազմակերպել նաեւ հեռակառավարմամբ։ Դա ՍԿԱԴ-ի համակարգերի ավտոմատացումն է հեռավորության վրա, դա հայտնի մոտեցում է, հենց այս այգին միջև հեռախոսով կառավարելը մի քայլ է տարանջատում։ Պետք է տեղադրել ռադիոկայաններ, տանը նստած մենեջերը կարող է այգին ոռոգել եւ պահել, բայց պետք է մասնագետների, կոմպետենտ մասնագետներ ապահովի, ճիշտ էդ կատարվի, ճիշտ պարտանյութեր ընտրվի, համակարգը ճիշտ նախագծվի, ճիշտ շահագործվի։ Ոռոգման կաթիլային համակարգին հասնելու համար գործում է պետական աջակցության ծրագիր։ Գյուղնախարարությունում այդ առումով արդեն հայտեր են ներկայացրել որոշ մենատնտեսներ։ Կառավարության որոշում ցանկացող ֆերմեր գյուղատնտեսը գյուղացին մոտիկանում է Արցախի հանրապետության գյուղատնտեսության նախարարություն ներկայացնում է հայտնում է ցանկության մասին կուլտուրան հեկտարները չափերը ու մեր մասնագետները սկսում են գործընթաց։ Ներդրված տեխնոլոգիայի ծախսերի 50%-ը պետությունը վերցնում է իր վրա։ Գենադի Երեմյան, Միրժան Մարտիրոսյան, օր։